Սերժ Սարգսյանի եւ Ռաֆ Հովանեսյանի նամակագրությանը հետևող քաղաքական ուժերը այն տարբեր կերպ են ընկալում։ Եթե փոխադարձ նամակներ են լինում եւ մարտիկ 1-ի մյուսինի կատարման հարգանքով են վերաբերում, ինքը արդեն ձեռք բերում է։ Եթե հայմատենք, եթե նախկինում հայհոյանքներ էր հնչում, հիմա տեսնում որ կոռեկտություն է փոխադարձական։ Կողմ լինելով նամակների միջոցով շփումներին Հայաստանի Հանրապետական Կուսակցության պատգամավոր Վարդան Այվազյանը չի շտապում գնահատականներ տալ։ Ամենակարևորը միջոցը չէ, ամենակարևորը վերջնական արդյունքն է։ Դա բաց իրականության մեջ է իրականացվում, այս բաց տեքստով է ելնում, կուլիսյան խոսակցությունների գործընթացների չի ունենում։ Իսկ Բարգավաճ Հայաստան Կուսակցության խմբակցության քարտուղար Նաիրա Զորաբյանը նամակ գրող քաղաքական դեմքերին հարկի համարում հիշեցնել, որ նամակագրությունը կամ էպիստոլյարը գրական ժանր է։ Ես չեմ կարծում, որ այս տարբերակ, այս ճանապարհը միմյանց նամակներ գրելը արդյունավետ տարբերակ է, բայց եթե իրենք այս պահին դեռևս այդ ժանրի սահմաններում են, եթե կօգտի, աստվածտա որ օգտի։ Որքանով է ճիշտ, որքանով է կիրառելի այդ ժանրը, ես դժվարանում ասեմ, ամեն դեպքում ես ողջունում եմ երկխոսության ցանկացած տարբերակ։ Այս ողջ գործընթացին ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նաղդալյանը հետևում է նախ որպես կին եւ ընդգծում, որ նամակագրությունը մոռացված եւ շատ գեղեցիկ ժանր է։ Էլեկտրոնային նամակներն են ավելի շատ հիմա, ավելի շատ հեռախոսներն են, մեսիջները, SMS-ը, MMS-ները եւ այդ գեղեցկությունը թղթային նամակը, հա, իսկ մեր տատիկների, մայրիկների դզրոցներում բազմաթիվ հիշարժան, շատ էմոցիաները արթնացնող, ինչ որ զգայական պահեր հիշեցնող նամակներ գոյություն ունեն։ Վերադառնալով իրականություն, Տիկին Նաղդալյանը տվեց իր քաղաքական գնահատականը։ Այդ նամակագրական կապի մեջ որոշ թատրոնային էլեմենտներ էլ կան, էլի, այսպես ծրարը փակեցի, վրան գրեցի, նստեցի քարին եւ այլն, բայց իսեր ասո, այդ էլ թող գնա, հա, կարևորը կարծում եմ այնուամենայնիվ բովանդակությունն է։ Եվ կարևորը այն քաղաքական կամքն է, որը ես տեսնում եմ նախ Հանրապետության նախագահի մոտ։ Նարիներիցյան Սևակ Մեսրոպյան, IPFM։